Հանրապետությունում հրդեհների թվի աճի թեմայի շուրջ զրուցում ենք Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության հրդեհային և տեխնիկական անվտանգության հետաքննության վարչության պետի տեղակալ Սերգեյ Հայրապետյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան, հայտարարություն կանգնելու համար։ Անզեն աչքով կարծես է նկատելի է, որ հրդեհների թիվը աճում է, ինչ են ասում վիճակագրական տվյալները։ Դուք ճիշտ նկատեցիք, այս տարի մենք ունենք հրդեհների բավականին աճ, ընդհանուր հրդեհների թվով ասեմ, 2.1 տասնորդական անգամ ավելին է, քան նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ։ Առավել շատ աճ գրանցված է հատկապես խոտածած, լուսածած տարածքներում առաջացած հրդեհների դեպքերով, այստեղ ունենք մոտ 4 անգամ ավելի աճ։ Իհարկե դա կապված է նաև եղանակային պայմանների հետ, բայց առաջին հերթին հրդեհների առաջացման մեջ իրենց, այսպես ասած, մեծ լուման ունեն մարդիկ և ընդհանրապես բոլոր հրդեհների հետ կապված մարդկային գործոնը այստեղ լուրջ դեր է խաղում։ Հրդեհների 90%-ից ավելին, որպես կանոն, առաջանում են մարդկանց ամփոփության հիմնականում պատճառով, երբեմն իհարկե դիտավորություն է լինում, սա միջազգային տվյալներ են, մեզ մոտ էլ բացառություն չի, այսինքն առաջին հերթին պետք է խստորեն մարդիկ պահպանեն հրդեհային անվտանգության կանոնները և լինեն զգոն։ Այս տարվա աճը փաստորեն ավելի շատ մարդկանց ամփոփության և եղանակի հետ է կապված։ Երկուսն էլ իհարկե նպաստել են մարդկային ամփոփությունը առաջին հերթին, նպաստել են նաև եղանակային պայմանները, եթե դուք կհիշեք, մենք օրինակ հունիսին բավականին աննախադեպ բարձր ջերմաստիճաններ ունեցանք, ինչը նույնպես նպաստեց այդ հրդեհների քանակի աճին։ Այսինքն մարդկանց վարվելակերպը շոկ է, թե շոկ չէ, եղանակ այլ է, չի փոխվել։ Չի փոխվել, այո, ցավոք սրտի ես կարող եմ նշել, որ ընդհանրապես հրդեհային անվտանգության բնագավառում մեր քաղաքացիների, այսպես ասած, իրավագիտակցությունը բավականին ցածր մակարդակի վրա է, ցավոք սրտի, և օգտվելով առիթից ես ուզում եմ ասել, որ մեր քաղաքացիները միշտ զգոն լինեն և խստորեն պահպանեն հրդեհային անվտանգության կանոնները։ Մեր այսպես քաղաքացիներին թվում է, թե դա միայն արտակարգ իրավիճակների նախարարության պարտականությունն է մեր հրշեջ փրկարարների, որպեսզի իրենք պայքարեն հրդեհների դեմ, կանխարգելեն հրդեհները, սակայն դա այդպես չի։ Մեր հրդեհային անվտանգության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում ամրագրված է, որ Հայաստանի Հանրապետությունում հրդեհային անվտանգությունը ապահովվում է պետական կառավարման, տեղական ինքնակառավարման մարմինների, կազմակերպությունների, պաշտոնատար անձանց և քաղաքացիների կողմից հրդեհային անվտանգության նորմատիվային փաստաթղթերի պարտադիր կատարման, այսինքն բոլորը։ Հիմա կանոններին մենք դեռ կանդրադառնանք, դուք նշեցիք խոտածած տարածքները և այլն, արդյոք դրանք այդ տարածքները ոռոգելի տարածքներ են։ Ուրեմն սա այդ ես օրինակ նորից նշեցի, այսինքն օրինակի համար տեղական ինքնակառավարման մարմինների պարտականությունների մեջ է մտնում ժամանակին հնձել այդ խոտածած տարածքները և պարբերաբար ոռոգել, որպեսզի խոտը չչորանա և չդառնա պարարտ նյութ հրդեհի առաջացման համար։ Ցավոք սրտի ոչ բոլոր համայնքներում են, որ դրանք այդ աշխատանքները նորմալ կատարվում։ Եվ դրա համար էլ մենք ունենում ենք բազմաթիվ հրդեհներ, ցավոք սրտի, որոնք միտեղ ավելի մեծ տարածում են գտնում, միտեղ համեմատաբար ավելի քիչ, կապված տվյալ տեղամասի իրավիճակի հետ։ Հրդեհային կանոնների մասին խոսեցիք և նշեցիք, օրինակ ոռոգելի հողերում ոռոգում իրականացնել և ժամանակին հնձել է, էլ ինչ պետք է անեն։ Մարդիկ ասում են կանոն, բայց իրենք չգիտեն ինչ անել, ինչ անել։ Դեմ այստեղ կանոնները, այո, իմացությունը պետք է, բայց բաներ կա, որ մեր ժողովրդի լեզվով ասած պետք է մարդիկ մի քիչ ֆայմ ունենան, նաև պրիմիտիվ բան ասեմ ձեզ, 4 խոտածածկույտ, մարդը ծխում է, չմարված ծխախոտը նետում է 4 խոտածածկույտի վրա, այստեղ շատ խելք պետք չի ունենալ հասկանալու համար, որ այնտեղ հաստատ կբռնկվի 4 խոտը արդեն վառոդի նման է, կամ չմարված ներողություն լուցկու հատիկը։ Հետո մեր ժողովրդի մոտ շատ տարածված է, ասենք, բնության գրկում խալույկներ վառել և այդ խալույկները առանց հանգցնելու թողնել հեռանալ, իրենցից հետո հրդեհներ են առաջանում, կամ աղբը կուտակում են, աղբը ապակյա շշերն ու ապակյա շշերը օրինակ նույնպես դեպքեր շատ լինում է, արևի ճառագայթները ֆոկուսացնում է, ինքը ոսմյակի էֆեկտ է կատարում և առաջանում են հրդեհներ։ Սրանք բաներ են, որ ասենք շատ խորը գիտելիքներ պետք չի հրդեհային անվտանգության բնագավառում, որպեսզի
հասկանալ այդ պարս բաները։ Կան արդյոք տվյալներ, որտեղ իսկապես հաստատված է, որ դա ոչ թե պատահական հրդեհում է, այլ դիտավորյալ լարված է։ Ուրեմն դիտավորյալ լարումները կոնկրետ խոտածած տարածքների հետ չնչին թիվ են կազմում, այս տարի մենք չենք ունեցել դեպքեր, կան որ կասկածներ կան, հիմա օրինակ հետաքննություն է ընթանում եւ հետաքննության ընթացքում ներություն կպարզվի, արդյոք դա դիտավորություն է եղել թե ոչ։ Ասեմ ձեզ, որ այնը բոլոր հրդեհների գործերով իրականացնում է հետաքննություն եւ անհրաժեշտության դեպքում աշխատանքներ է տանում նաեւ պատասխանատուներին հայտնաբերելու եւ նրանց օրենքով սահմանված կարգով պատասխանատվության ենթարկելու համար, բայց ճնշող մեծամասնությունը դա մարդկային անպուտության արդյունքն է, իհարկե այստեղ էլ կան միջոցներ, մասնավորապես վարչական ներազման միջոցներ ու վարչական տուգանքներ տվյալ պատասխանատուներին պատժելու համար։ Նախորդ տարիներին եղել են այդպիսի դեպքեր, որոնք դիտավորյալ հրդեհումներ են եւ իհարկե դեպքեր, եթե ես կենտրոնեմ շատ չնչին, դա ասենք եթե դիտավորություն կա, սա արդեն ասում է քրեական դաշտ, քրեական պատասխանատվություն է նախատեսված։ Հետաքննության պարզում է արդեն նրանց մեղավորության աստիճանը եւ այլն հանգամանքները, մեղմասնող ծանրացնող հանգամանքներ, սա process է եւ ըստ դրա կան համապատասխան հոդվածներ քրեական օրենս գրքում, ըստ որոնց այդ մարդուն համապատասխան պատժաչափ են կիրառում։ Մոտավորապես կա այդ չափը, որպեսի պատկերացնենք, թե մարդը ինչի։ Եթե վարչականի մասին ենք խոսում, ամենատարածված պատժամիջոցը վարչականը, վարչական տուգանքն է, որը սկսում է 25000 դրամից, 25-ից 50000 դրամ առաջի անգամ, եթե 1 տարվա ընթացքում կրկնում են նույն խախտումը, արդեն 50-ից 150000 դրամ։ Եթե քրեական դաշտ է անցնում, այնտեղ էլ կարող է լինել տուգանք, կարող է լինել ազատազրկում, ընդհուպ միջև, ասենք 8 տարի ազատազրկում, եթե ծանր հետևանքներ է առաջացել։ Տեխնիկայի եւ անձնակազմի հարցը, արդյոք այսպիսի պայմաններում օրինակ աճել է այս տարի, բավարարվում է տեխնիկան եւ անձնակազմը, որովհետեւ կարողանանք ամբողջ։ Բնականաբար արդյոք խնդիրներ կան, մեր նախարարությունը իհարկե մեր փրշեշ փրկարարները աշխատում են շատ մեծ ծանրաբեռնվածությամբ, համեմատած իհարկե նախորդ տարիներին, ինչպես նշեցի, լուրջ աճ կա եւ բարեբախտաբար այս տարի մենք դեռևս, ինչպես ասում են, վատ հետևանքներ չենք ունեցել եւ մեր հրշեշ փրկարարները պատվով են կատարել իրենց աշխատանքը։ Բնականաբար դժվարություններ կա, մասնավորապես ասպես բարդ ռելիեֆի պայմաններում, օրինակի համար մեր Երևանի, եթե վերցնենք, մեր Ծիծեռնակաբերդի այդ անտառում, այնտեղ անտառային տարածքեր ավելի շատ, գիտեք, բարդ այսպես կիսալեռնային տիպի, եւ այնտեղ հրշեշ տեխնիկա մոտեցնել, աշխատեցնել խիստ բարդ է, եւ այստեղ ավելի լրացուցիչ բարդություններ է ստեղծում հրդեհաշիջման աշխատանքները կատարելու համար։ Բայց Պարոն Հայրապետյան, կարող եք նշել մի քանի գործնական խորհուրդներ, որոնք մարդը կարող է անել մինչև արտակարգ իրավիճակների նախարարության խմբի հասնելը, որպեսզի եթե նախ առաջին հերթին այնպես անել, որ հրդեհ չառաջանա, ինչպես ես նշեցի, եթե առաջացել է, եթե դուք հայտնաբերել եք հրդեհ, ամենաառաջին պայմանը անմիջապես ահազանգել մեր 911 ծառայություն։ Հետագայում, հետո եթե ինքը հնարավորություն ունի պայքարել տվյալ հրդեհի դեմ, եթե ասենք եթե հրդեհ շատ մեծ տարածում է ստացել, բնականաբար այդ մարդը այնտեղ լանելիք կարելի ասել չունի ինքը ոչինչ։ Եթե փոքր տարածքը նոր է ձևավորվող, ինքը կարող է ինչ որ գործողություններ արել հնարավորության սահմաններում, եթե մոտակայքում ջուր կա, ջրով կամ հողով փորձի հանգցնել կամ ճյուղերի կապուկով, թաց ճյուղերի իհարկե ծառի փորձի հանգցնել այդ կրակը։ Իհարկե, եթե իր կյանքին վտանգ է սպառնալու, ինքը պետք է հեռանա այդ վտանգավոր գոտուց, բայց առաջին պայմանը անմիջապես ահազանգել։ Ու այս խոտածած տարածքների հետ կապված հիմնականում մի քիչ տարածություն, որ տարածքը մեծ է լինում, կապված է նաև ուշ ահազանգման հետ, որտեղ շատ դժվար է հայտնաբերել, ասենք ծխախոտը նետեց, ինքը բռնկվում է, դանդաղ սկսում է տարածվել եւ շատ հաճախ այդ տարածքները այսպես շատ մարդկանցով շրջապատված չեն, այդտեղ մարդիկ շատ չեն լինում եւ շատ ուշ են հայտնաբերում, արդեն բավականին տարածված եւ բնականաբար արդեն հրդեհաշիջումն էլ բավականին բարձանում է։ Դրա համար արագ հայտնաբերել եւ շուտ արագ ահազանգելը շատ կարեւոր նախապայման է, որպեսզի արագ մեկուսացվեն եւ մարվեն հրդեհները։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան։